Բարև բոլորիս, Ժորժան, դուք գտնում եք Discman Gaming-ի գալիքում եւ Ժորժան, այսօր մեկնակարանք մեր կազինո գնալու երկրորդ վիդեոն։ Այսօր Ժորժանն էլի 500,000 փող ենք հավաքել, այդ 500,000-ը պետք է մենք ստավկա դնենք ու ինչքան կարանք սենց հասած չատացնենք։ Եթե միջև տենց 1 միլիոն է հասնենք, ինչ էլ լինի, ինչքան գումար է աշխատենք, այդ սա հարկել ենք ուրեմն այս վիդեոն։ Ու նաև Ժորժան, հիշեցնեմ, որ անցած վիդեոն նաև ես ասել եմ, որ կոմենտներում թե գրեք ձեր նիկերը, ես խարգել եմ կոմենտներում 200,000 փող, այնպես որ Ժորժան, այդ նաև անելու ենք վիդեոյի վերջում, հիմա նայեք թե ինչքան փող ենք կարողանում հաղթել կազինոյում եւ այդ էլ արդեն կմասնակցեք նաև այս խարգությանը, կարող եք հենց հիմա էլ մտնել ու կոմենտների տակ գրել ձեր նիկը։ Դեն Ժորժան, մոտիկանում ենք առաջին սեղանին ու դնում ենք մեր առաջին ստավկան, ավելի սպասում ենք դնենք առաջին ստավկան, տեսնենք ինչքան կդնեն, 80,000, միանում ենք, ուրեմն 80,000 ստավկան դնում ենք ու սպասենք, թող մի երկու հոգի բաց ենք, նոր մենք կբացենք, բացում ենք ու 9 ենք անում, 11 կրվում ենք ես 80,000-ը, հիմա սպասենք հաջորդ ստավկային, 100,000 Ժորժան, 100,000 ենք դնում, 100,000 ստավկան դնում, 4 մասնակիցով սկսում ենք, առաջին մասնակիցը ուրեմն բացում է 4 թիվը, հիմա տեսնենք ուրեմն 9 են բացում արդեն, այստեղ մի քիչ մեր շանսերը քչանում է, բայց 10 ենք բացում ու ոնց որ հաղթում ենք, ուրեմն 380,000 արդեն պլյուս ենք Ժորժ, էս շատ լավ է, արդեն մի 200,000 պլյուս ենք, նորի Ժորժան դնում ենք 100,000, էս անգամ ֆուլ է, 5 հոգի մասնակցում է ու տեսնենք այս անգամ ինչ կբացենք, ուրեմն սաղ վատ են բացում ու մենք սպասում ենք մեր շանսին, բերենք բացենք, 5 ենք բացում ժողովուրդ, 5 ենք բացում ու կրվում ենք, նորից 100,000 ենք դնում ժողովուրդ ջան ու այս անգամ ինչ ենք բացում, էլի 7-4, այս անգամ էլի շանսերը շատ լավ է, շանսերը շատ լավ է ու պիտի կրենք, տեսնենք 3 ենք բացում ժողովուրդ, 120,000 եք այս անգամ դնում, հաջորդ ավելի բարձր ստավկա կդնենք, բայց փորձենք այս մի հատը կրենք, հինգ է բացել առաջինը ու այստեղ շանսը շատ մեծ է, 12 ենք բացում ու կրում ենք ժողովուրդ ոնց որ, ու կրում ենք ժողովուրդ ջան, արդեն պլյուսով ենք ու Ժորժ ջան, հիմա մենք ունենք 800,000 փող ու Ժորժ ջան, ովքեր հենց հիմա իշտեն ու մեկնաբանություններում գրեն իրենց նիկը, հաջորդ վիդեո մենք արդեն ռուլետկի միջոցով կխարգենք, ոչ թե ռուլետկի, այլ ռանդոմայզերի օգնությամբ կխարգենք 800,000 փողը, իսկ այսօր գնում ենք ու տեսնենք թե ով է հաղթել 200,000 փող, գնացիկ։ Դեն Ժորժան, այս մեր վիդեոնը ընդհանուր հավաքել է 50 լայք, մի քիչ պրասմոտերներն է քիչ հավաքել, բայց նորմալ է ու Ժորժան, հիմա մենք վերցնում ենք լինկը, տանենք ուրեմն տնենք, տեսնենք քանի օքիա կոմենտ գրել, ուրեմն տալիս ենք, որ դուպլիկատները ինքը չկրկնվի ու տեսնենք ընդհանուր քանի կոմենտ է գրվել, ընդհանուր 6 մասնակից, 14 կոմենտ 6 մասնակից ու հիմա տալիս ենք ընտրել հաղթողին ու հաղթում է Eurostyle-ը, Euronahai ակաունտով հաղթում է ուրեմն 200,000 փող, Eurojan արդեն կգրես ինձ Discord-ով կամ Instagram-ով, տենց սքրինների բանը կուղարկես ու ակաունտիտ բանը կուղարկես, սքրինը, որ քո ակաունտն է, տենց մեջից TimeMake-ով սքրինը կուղարկես ու կստանաս քո 200,000 փողը։ Դեն Ժորժան, ընդհանուր վիդեոն այսքանը, շնորհակալ եմ որս դիտման համար, հուսում որ ձեզ դուր եկավ, եթե հավանեցիք դրեք լայք, եթե բաժանորդագրված չեք բաժանորդագրվեք ալիքին, սեղմենք սանգակերն ու պաշտոնենք նոր վիդեոներ, սկեզ բոլորդ մաղթեն լավոր, միշտ նոր հանդիպում Ժորժան։